ժամանակն իր հետ բերում է նոր նվաճումներ։ Քորոց, այսօր անհնար է պատկերացնել տեքստիլ արդյունաբերությունը առանց այս գլուխ գործոցի։ Քորոցի, ցանկացած դերձակ լավ գիտի, որ առանց քորոցի հագուստը ոչինչ է, պարզապես զրո է, հագուստը առանց քորոցի դա դռան տակի շոր է, այնպես որ հենց հիմա ձեռք բերեք քորոց և մի մտածեք ձեր ապագայի մասին։ Քորոց, կատարելագործված ասեղ։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ մենք շարունակում ենք եւ այս